Արևշատ Ավագյանը տաղանդավոր բանաստեղծ է, տաղանդավոր նկարիչ։ Նրա բանաստեղծական ժողովածուները լույս են տեսել մեծ տպաքանակով, բանաստեղծությունները թարգմանվել են աշխարհի ժողովուրդների տարբեր լեզուներով։ Անհատական ցուցահանդեսներ է ունեցել ոչ միայն Հայաստանում, այլև Հայաստանի սահմաններից դուրս։ Արևշատ Ավագյանը աշխատել է Ավանգարդ թերթի Գարուն ամսագրի խմբագրություններում, Հայաստանի հեռուստատեսությունում։ Այսօր Արևշատ Ավագյանը Մշակույթի հայկական ֆոնդի վարչության նախագահն է։ Ստեղծագործական առաջին փորձերը ես գիտակցաբար արել եմ մանկության տարիներին, որովհետև իմ ծննդավայրը աշտարակը շատ գեղեցիկ է, բնաշխարհը, բնանկարը, մարդիկ, այգիները, ձորը, քասախի, հին ջրաղացը։ Եվ ես նկարում էի պարզապես գետի ափին ավազների վրա, ցանկապատերին, դեռ տառաճանած չէի, բայց անուղղակիորեն սիրում էի բնությունը եւ անընդհատ ուզում էի թափառել, շրջել աշտարակի փողոցներով։ Ես ծնվել եմ Կարմրավորի թաղամասում եւ Կարմրավորը ինքը նույնպես մի տեսակ հոգեվոր մշակութային առումով առողջ դաշտ էր ստեղծում ապրողներիս համար։ Հավատը, սերը, երկյուղացությունը։ Հետո երբ որ արդեն ես գրեցի բանաստեղծություններ, իսկ գրել եմ երբ որ առաջ անգամ սիրահարվել եմ 4-րդ դասարանում, ես սկսեցի ուսումնասիրել, այսպես ասած, մեր պոեզիան այն փորձը, որը անհրաժեշտ էր, որպեսզի այդ ստեղծագործական ներուժը դրսևորվի ճիշտ ձևով։ Եվ պետք է ասեմ, որ տաղաչափական բոլոր կանոնները, որ ունեցել է մեր պոեզիան, ես համարյա անգիր սովորել եմ, եւ իմ առաջի բանաստեղծությունները եղել են հանգով, վանկով, չափով, կանոնավոր, կանոնիկ բանաստեղծություններ եւ իմ բանաստեղծությունների առաջի գիրքը ակունքները այդ մաքուր զուլալ մեր գրականության ավանդներից օգտվելով շարունակությունն է եղել այն պոեզիայի, որ ստեղծել են իմ նախնիները, մեր նախնիները, եւ ես ուրախ եմ դրա համար։ Կռունկն իմ աշխարհի երկնքով չվող օտար մի թռչուն է, գալիս ու գնում է մեր սարերի վրայով սահող ամպերի ստվերների նման։ Ես ծիծեռնակի հայրենակիցն եմ, Արագիլի հավատարիմ ընկերը, որ երազից հյուսված բներ է դնում հայաշունչ բարդիների վրա։ Աշտարակը համարվում է բանաստեղծների հայրենիք, գրողների հայրենիք, մի շատ անվանի մարդիկ, եւ ես բնականաբար աչք եմ բացել մի միջավայրում, ասենք Պռոշյանի դպրոցում եմ սովորել, Պռոշյան, Շահազիս, Ներսես Աշտարակեցի, Գրիգոր Հափանցյան, Գևորգ Էմին, Վարդգես Պետրոսյան, իմ ուսուցիչներից մեկը եղել է Գևորգ Ոսկանյանը, որը շատ տաղանդավոր գեղանկարիչ էր, եւ պիոներների պալատում ես գեղանկարչական խմբակ էի գնում եւ սերը դեպի բնաշխարհը, սերը դեպի աշտարակյան գեղեցիկ այդ բնանկարը համատեղվում էր գրականությունից եկած այն ազդեցությունների հետ, որոնք որ ես կարդում էի, ուսումնասիրում էի եւ բնականաբար ոչ թե ուզում էի նմանվել, այլ ուզում էի ինչ-որ միտեղ ասել իմ խոսքը, որը չնմանվի, բայց ավանդույթը շարունակվի։ Այդ առումով ես մեր գրականությունից շատ սիրում եմ, ուսանելի են եղել ինձ համար մեր արևմտահայ գրողները, Մեծարենցը, Վարուժանը, Սիամանթոն, շատ սիրել եմ Տիրան Չրաքյանի Ինտրայի ներաշխարը եւ իմ ժամանակակից պոետները, որոնք բոլորին կարդացել եմ, իսկ երբ որ ես արդեն եւ ուսանող եւ աշխատում էի Ավանգարդ թերթի խմբագրությունում որպես գրականության բաժնի վարիչ, արդեն ամենօրյա շփումը ժամանակից երիտասարդ պոետների հետ, նրանց տպագրելու, խրախուսելու, Աղետիքի Սահակյանի արձանի մոտ քեզ կազմակերպում էի պոեզիայի օրեր եւ մի տեսակ հնի եւ նորի միջավայրում է ես երբ որ որևէ մեկը
ասեմ բանաստեղծություններ գրում, ինչ որ միտեղ նաև ինքս եմ խրախուսել, այդ մթնոլորտի մեջ ներքաշել, կար քաջատեղյակություն եւ մեր անցյալի գրականության եւ նոր սկսվածի եւ այն միտումների, որ արդեն նկատելի էր համաշխարհային գրականության մեջ, համաշխարհային արվեստի մասնավորապես 60-ական թվականների եւ այդ տեղեկատվական միջոցների շնորհիվ կյանքի արագացումը, այսպես ասած, ժամանակի ավելի խոր ընկալումը իրերի, երևույթների, տնտեսական, քաղաքական շարժումների այդ գաղափարախոսությունների թոհուբոհի մեջ իմ կարծիքով պոետը արդեն կողմնորոշում է ելնելով իր խղճի ձայնից, իր ներքին ներաշխարհի, այսպես ասած, աստվածային գաղտնագրերից, որովհետև պետք է կարդալ։ Բնության մեջ ամեն ինչ հնարավոր է կարդալ։ Հողը կարդում է կորիզի ծածկագրերը, ջուրը կարդում է կորիզի ծածկագրերը, եւ սերմը, ծաղիկները ծլում են դրան շնորհիվ։ Թվում է, թե ոչ մի բան չկա։ Եթե արև է լինում, լույս է լինում, չէ՞, ծլարձակում է սերմը, կորիզը, այդպես էլ մարդու մեջ դրված ծածկագրերը, գաղտնագրերը բացվում են եւ նա սկսում է ներկայացնել այն, ինչ որ տրված է իրեն։ Ոչ մի մարդ ինքը չի որոշում, որ ինքը պետք է տաղանդավոր երաժիշտ ծնվի։ Այդ հարցը որոշված է ավելի նախնական շրջանի, երևի արարչական ժամանակներից։ Եվ ուր է տանում մեզ օրը, պահերի լռության միջով, եւ ուր է տանում մեզ տարին։ Մենք ձգտում ենք ելնել մեր էության միջից, մենք ձգտում ենք ընկալել ուրիշներին եւ ուզում ենք օտարներին մերձենալ։ Մենք գնում ենք վտանգների միջով, վտանգները գնում են մեր միջով, պահերը գնում են մեր լռության միջով։ Վտանգը տարել է մեր պապերին, վտանգը տանում է մեր հայրերին, վտանգը մեր բարեկամն է, քանի դեռ օտար է մեզ։ Եվ ուր է տանում մեզ օրը, եւ ուր է տանում մեր մարմինը մտքերով լեցուն, եւ ուր են տանում մեզ մտքերը հեղեղուկ ու անձայն։ Մենք գնում ենք, անորոշ մենք գնում ենք, ու մեր լռության միջով գնում է վտանգը։ Բանաստեղծությունների երկրորդ գիրքը տպագրվել է առաջի գրքից 5 տարի հետո, 1963 թվականին, երբ որ ես Երևանի Պետական Համալսարանի ուսանող էի, առաջի կուրսում արդեն գիրք ունեի, եւ երկրորդ գիրքս օրերի հայտնությունը բնականաբար ծնվեց պոետական նոր որոնումների, նոր խոսքի, փորձարարական, այսպես ասած, շրջանում, եւ այդ գրքում ես գրել եմ այն բանաստեղծությունները, որոնք նախորդ գրքի ակունքների շարունակությունն են, եւ այն փորձերը, որոնք նոր պոեզիայի, նոր մտածողության, կյանքի նոր առաջադրանքների արդյունք էին, եւ պետք է ասեմ, որ շատ հավանում եմ օրերի հայտնությունը, եւ այնտեղ հակասություն չկա, երկուսը լրացնում են իրար։ Իսկ իմ հետագա գրքերը, մաքրվող հեռուները, նավը ուրկանի մեջ եկան արդեն հաստատելու, որ ես կարող եմ վստահորեն ասել, որովհետև եւ գրականագետները եւ ընթերցողները շատ լավ ընդունեցին իմ գրքերը, անվանի մեր գրողները, գրականագետները գրախոսեցին, խրախուսեցին, եւ ահա այդ ժամանակ հարց առաջացավ վերադառնալ մոռացված գեղանկարչությանը, եւ 1973 թվականին Գարունի խմբագրատանը ես բացեցի իմ առաջին գեղանկարչական աշխատանքների ցուցահանդեսը։ Կյանքը ոչ թռիչք է եւ ոչ էլ անկում, կյանքը մարդու ճանապարհն է, գիտակցության սկզբից մինչև մոռացության վերջը ձգվող։ Հավերժության եւ անհունի միջնամասով ձգվող բոլոր ճանապարհները հեռանում ու մոտենում են նույն պահի ու տարածքի մեջ։ Թարգմանական արվեստը շատ կարևոր է ազգերի ժողովուրդների
հոգևոր մշակութային կյանքի մերձեցման առումով ես շատ ուրախ եմ, որ տարիներ առաջ ավանգարդ թերթում աշխատելու տարիներին ինքս առաջարկել եմ, թերթում տպագրել եմ, որ թարգմանչած տոնը դառնա գրի ու դպրության տոն, եւ Երևանում մենք հավաքենք աշխարհի տարբեր ծայրերից հրավիրված թարգմանիչների, որպեսզի եւ մեր գրականությունը նրանք թարգմանեն եւ մենք հնարավորություն ունենանք թարգմանելու համամարտկային բարձրարժեք ստեղծագործությունները։ Իմ ստեղծագործությունները թարգմանվել են ռուսերեն եւ աշխարհի շատ լեզուներով։ Առաջին թարգմանիչը, որի հետ ես շփվել եմ Մոսկվայում, երբ որ դեռ շատ երիտասարդ է եւ առաջի անգամ Մոսկվա է գնացել, Վեռազը Դիագինցևան էր, որը իմ գործերից մեկը հայրենիքին նվիրված մի բանաստեղծություն արագորեն թարգմանեց եւ տպագրվեց Իզվեստիա թերթում, այն ժամանակ դա նույնիսկ զարմանալի եւ շատ մի հաջողություն էր։ Ու հետագայում իմ գործերը թարգմանվել ռուսերեն երկու բանաստեղծությունների գիրք ունեմ, իմ ձևավորումով հրատարակված Սավետսկի պիսатель հրատարակության կողմից, ու լավ խորհրդային երկրի լավագույն թարգմանիչներն են ինձ թարգմանել, Յունա Մորիցը, Յուրի Լևիտանսկին, Պյոտր Բեգինը եւ ուրիշները։ Ես շատ ուրախ եմ, որ ճիշտն ասած առիթից օգտվելով ասեմ, որ բարեկամական ստեղծագործական ջերմ հարաբերություններ եմ ունեցել, համագործակցել եմ, ընկերություն եմ արել շատ անվանի ժամանակակից ռուս հեղինակների հետ, ասենք ուրախ եմ, որ Արսենի Տարկովսկու հետ ունեցել եմ բարեկամական ջերմ հարաբերություններ, նա եկել է Մոսկվայի գրողների կենտրոնական տանը տեղի ունեցավ իմ հեղինակային երեկոն եւ ցուցահանդեսը, Պերեդելկինովից եկավ հատուկ, որ խոսք ասի իմ այդ երեկոյին, նրան հետո ես նաև հրավիրեցի մեր թարգմանչած տոնին մասնակցեց Երևանում, Արսենի Տարկովսկին, շատ լավ հարաբերություններ եմ ունեցել Էդվարդ Ասմեժելայտիսի հետ, Միխայել Դուդինի հետ, ուկրաինացի բանաստեղծ Իվան Դրաչի, հայերեն շատ սիրում էր եւ թարգմանում էր մեր ստեղծագործությունները, հիմա արդեն հանգուցալ Մարիս Չակլայսի հետ, Գրիգորի Վիերուի, մոլդովացի, շատ ու շատ ուրեմն պոետների հետ առիթ եմ ունեցել եւ վաղ եմ ունեցել մասնակցելու Լեհաստանում Պոզնան քաղաքում կազմակերպված պոեզիայի միջազգային փառատոնին, որպես խորհրդային երկրի, այսպես պատվիրակ, Հարավսլավիայի Պանչևո քաղաքում տեղի ունեցավ շատ հետաքրքիր մի թարգմանական էլի պոեզիայի փառատոն, որտեղ բանաստեղծություններ կարդացին 21 ազգերի ներկայացուցիչներ, բնականաբար ես հայերեն եմ կարդացել, որովհետև դահլիճը պարզապես պահանջում էր, որ յուրաքանչյուր ազգի ներկայացուցիչ իր լեզվով կարդա այդ բանաստեղծությունը։ Փարիզում մասնակցել եմ թարգմանական ուրեմն արվեստի հարցերին եւ պոեզիայի նվիրված մի սիմպոզիումի եւ վաղ եմ ունեցել շփվելու, ասենք, ֆրանսիացի մեծանուն շատ պոետների հետ, մասնավորապես հիշարժան է հանդիպում եղել Ալեն Բոսկեի հետ, նա ինձ տուն է հրավիրել, հետաքրքիր հավաքածու ուներ Շագալ եւ Եվրոպայի խոշոր պոետներ, շատ ռուսերեն խոսում էր, ինքը Օդեսայից էր գնացել ժամանակին եւ շատ հետաքրքիր է այդ պոեզիայի եւ թարգմանական արվեստի նվիրված մեր զրույցները, որ օրերից մեկ մտածում եմ, որ գրելու եմ այդ մասին։ Ես սպասում եմ այն երգին, որ պիտի դուրս ելնի բառերի միջից, որ պիտի դուրս ելնի արյան փսփսոցի միջից եւ մի անգամ, ընդամենը մի անգամ պիտի անցնի սրտերի եւ զգացմունքների միջով։ Ես սպասում եմ այն օրվան, որ պիտի դուրս ելնի ջրհեղեղի փսփսոցի միջից, որ պիտի ելնի խաղաղ ամպերի ու լեռների միջից եւ տաք գուրգուրանք պիտի թափի մորոկված սրտերին ու զգացմունքներին։ Տարիներ առաջ, երբ որ ես շատ դեռ երիտասարդ էի, մասնակցեցի Մոսկվայում տեղի ունեցած երիտասարդ գրողների ուրեմն հավաքներից մեկին, Դրուժման Նարոդով ամսագիրը ուզեցավ իմ բանաստեղծական շարքը տպագրել եւ խոսք գրեց Պարուս Սևակը, շատ ուրախ եմ նրա հետ ունեցած իմ բարեկամական ջերմ հարաբերությունների ուրեմն համար, նրա
հետ ես հարցազրույց եմ տպագրել, երբ որ պետական մրցանակ ստացավ Ավանգարդ թերթում 67 թվականին, Համո Սահյանի, Վահագն Դավթյանի, մեր ուրեմն բոլոր մեծանուն հայ գրողների ու բանաստեղծների հետ առիթ եմ ունեցել շփվելու գործի առումով առաջի հերթին Ավանգարդ թերթում, Գարուն ամսագրում, նրանց շարքերը տպագրելու, նրանց ուրեմն մասին ուրեմն էջեր ու հաղորդումներ նվիրելու հեռուստատեսությունում նույնպես երբ որ աշխատել եմ եւ կարծում եմ այն հոգեվոր մշակութային դաշտը, որի մեջ ես ապրել եմ եւ ապրում եմ, համենայն դեպս հնարավորություն է տվել անկախ նյութական եւ տնտեսական, այսպես ասած, դժվարությունների ինքնաարտահայտվելու, շփվելու կենթանի կոնկրետ արվեստագետների ու մարդկանց հետ եւ օգտվել նաեւ իհարկե ժամանակակից գրականության արվեստի ավանդական դարձած ասեց ստեղծագործություններից ծանոթանալ, ճիշտ կողմնորոշվել եւ բնականաբար արդեն ուղղորդել եւ իմ կյանքը եւ իմ ցանկացած ուղղությամբ նաեւ այն արվեստագետների կյանքը, որոնց հետ ես շփվում եմ, ընկերություն եմ անում եւ մենք համատեղ ուժերով ուզում ենք լավ գործ անել եւ մեզ համար, եւ մեր մշակույթի համար եւ իհարկե դրանով նաեւ մարդկության համար։ Իմ կյանքը անցել է ստեղծագործական բնագավառում եւ անցնում է համախոհների, համակիրների հետ, գրողներ, նկարիչներ, երաժիշտներ, քանդակագործներ, ճարտարապետներ, ընթերցողներ եւ արվեստասերներ։ Ես կարծում եմ չկա մի մարդ, որ լավ ընթերցող է, կամ լավ արվեստասեր է, կամ երաժշտություն է սիրում, կամ թատրոն է սիրում, այսինքն մարդու մեջ հնարավոր չէ, որ չլինի, ասենք, ստեղծագործական որևէ հակում է։ Եվ լավ եմ զգում, ես շատ լավ եմ զգում, որ կարողանում եմ ինչ-որտեղ օգտակար լինել մարդկանց, իսկ ես շատ-շատերին եմ օգտակար եղել եւ գոհ եմ դրա համար։ Երբեմն նույնիսկ թվում է, թե հետագայում պետք է փոշմանես, որովհետեւ որոշ մարդիկ չեն արդարացնում, այսինքն քո հույսերը բարոյական առումով, պաշտոնամոլության, փառասիրության, նախանձի, չարախոսության եւ այլն, բայց բոլոր դեպքերում ավելի գրողը, արվեստագետը պետք է ավելի վեր կանգնի նման այդ ամեն ինչից, որովհետև կյանքն այդպիսին է եւ ի վերջո բնության մեջ եւ կյանքում ամեն ինչ զատորոշվում են ի վերջո իրարից, մենք իրար հանդիպում ենք, բարոյանվում ենք, կարող է մնալ գեղեցիկ հուշը, բարի հուշը եւ կարող է մնալ տհաճությունը, տհաճությունից Աստված տա, որ մենք բոլորս հեռու ենք, բայց պաշտոնները ժամանակավոր են եւ անցողիկ, թագավորները ժամանակավոր են եւ անցողիկ, իշխանավորները ժամանակավոր են եւ անցողիկ։ Մնայունը այն է, ինչ որ կապվում է արարչագործության հետ։ Դրա համար բոլոր արվեստները, բոլոր արվեստագետները, եթե կարողանում են իրենց տրված խնդիրը, իրենց առաքելությունը ճիշտ կատարել, նրանք մնում են գրականության, մշակույթի պատմության մեջ եւ ճակերտների մեջ ասած ապահովում են իրենց անմահությունը։ Ես ճակերտների մեջ եմ ասում ֆիզիկական առումով, բայց հոգեվոր մշակութային դաշտում ով այսօր ավելի շատ լավ կենթանի մեզ դաստալի, քան թե ասենք խորենացին, քան թե նարեկացին, քան թե մեր մշակույթի մեծերը։ Նրանք ամենօրյա կյանքի մեր ուղեկիցներն են, նրանք դաս են տալիս, սովորեցնում են եւ ապրողներից միջոցով նրանց կյանքը շարունակում է գոյատևել եւ նորանոր սերունդներ կրթել ու դաստիարակել։ Մարդկային կյանքը պայքար է սովի ու քաղցի դեմ մի կտոր հացի համար։ Լույսի ընդվզումն է խավարի ու չարիքի դեմ գոյատևության համար։ Մարդկային կյանքը անավարտ մի նկար է, անավարտ մի գիրք է, որ Տերը գրում է մահվան լուսանցքում։ Այն մի մրցապայքար է լավ ապրելու, փառքի ու հարստության համար, որի վերջը միշտ էլ պարտությունն է, հաղթողներ չկան։
Իմ բանաստեղծությունների վերջի գիրքը ժողովածուն կոչվում է Խոսք եւ գույն։ Մի գրքի մեջ ես փորձել եմ 3 գրքի տարողունակությամբ մի ստեղծագործական ուրեմն առումով հետաքրքիր ժողովածու ներկայացնել, որտեղ բանաստեղծությունը, արձակը եւ նկարչությունը համատեղ երևում են ամբողջ գրքի մեջ։ Խոսք եւ գույնի ամեն էջի վրա վերևում մի բանաստեղծություն է, ներքևում մի իմաստասիրություն, խոհական, փիլիսոփայական, գրականագիտական, արվեստաբանական ինչ-որ մի խոսք, որ անպայման վերնագիր ունի եւ անկյունում մի որևէ գծանկար։ Եվ ստացվում է, որ մի գրքի մեջ զուգահեռաբար բանաստեղծական գրքի յուրաքանչյուր էջում սկզբից մինչև վերջ գնում է մի հատ ուրիշ գիրք իմաստասիրությունների եւ մի հատ, ասեմ, գեղանկարչական ալբոմի նման իհարկե սև ու սպիտակ գծանկարներն են գնում եւ ես փորձել եմ մեր ժողովրդի, մեր ազգի ազգային գաղափարաբանության բոլոր հարցերի պատասխանը տալ իմ տեսանկյունից։ Սիրո, հավատի, ազգի հարատևության, այսօրվա հարաբերությունների, համամարտկային չափանիշների, տիեզերական զգացողությունների, արարչական ծրագրերի, եսի, menքի, անձնականի, անանձնականի, այս բոլոր հարցերը խոսքի եւ գույնի միջոցով, խոսքը, որը իր մեջ ունի գունագծային արժեք եւ գույնը, որի երանգների մեջ, գիծը, որի ուրեմն պլաստիկայի մեջ, շարժունակության մեջ դրված է խոսքը։ Այս 3 արվեստների համատեղումը գույնի եւ խոսքի միջոցով իմ էությունը բացահայտելու շատ կարևոր ուրեմն գործոն է եւ ես ուրախ եմ, որ ամենայն դեպս այդ գիրքը ես դժվարությամբ ստեղծեցի, դժվարությամբ ոչ թե աշխատելու առումով, միաշնչանքով գրված գիրք է, բայց տեխնիկապես, երբ որ այդ ամենը դու համատեղում ես, ներդաշնակում ես, որպեսզի յուրաքանչյուր էջի եւ բանաստեղծությունը եւ իմաստասիրությունը լրացնեն իրար, նույնը չլինեն, մեկը չափածո խոսքով, մեկը արձակ խոսքով եւ գծանկարով։ Եվ կարծում եմ, որ խոսք եւ գույնից հետո ես պետք է փորձեմ մի ուրիշ հանգրվանում, իմ գրքերից մեկը կոչվում է հանգրվաններ, մի ուրիշ հանգրվանում, մի ուրիշ տեսանկյունից արդեն նորից կրկին անդրադառնալ կյանքին, իմ անցած ճանապարհին, մարդկային բոլոր տեսակի, այսպես ասած, իդեալների, գաղափարների, նպատակների իրագործման համար անհրաժեշտ այն ներուժին, որը բնականաբար իմաստ է տալիս մեր կյանքին։ Սուրբ է քո հողը, որ արթնացել է իմ աչքերի մեջ եւ քո ավիշը, որ տրոփում է երգիս տողերում։ Սուրբ է քո վիշտը, երբ արցունքները թափվում են կաթ-կաթ վիրավոր վազից, երբ արցունքներից հողն է տամկանում, եւ հողում թաղված քո որդիների երազանքներն են ուռճանում դանդաղ։ Սուրբ է ժպիտդ, երբ փշատենուտ ճյուղերից կախված հողը նայում է ծաղկած աչքերով, երբ արմատները ցորենի արտից պեղում հանում են ոսկե երազներ ու սերունդներիդ արյան խռովքը ներթափանցվում է արյան տենդի մեջ։ Սուրբ է երկունքդ, երբ հողի տակից ծլարձակում է արյան կարոտը, երբ որդիներիդ երակների մեջ լույսի պտույտը դառնում է կարմիր, եւ քո երկինքը լեռներին հենված շարունակվում է նրանց մաշկի տակ։ Սուրբ է քո հողը, որ արթնացել է իմ աչքերի մեջ, եւ քո ավիշը, որ տրոփում է երգիս տողերում։ Զանազան գործընկերություններ կան, թե մեր լեզուն պետք է լինի այսպես դասական, մեր լեզուն մենք ունենք ճակատագրի բերումով եւ ուրեմն արևելահայերենը եւ արևմտահայերենը ունենք գրաբար, միջին հայերեն, արխարաբար, ունենք հազար ու մի բարբառներ, դրանք բոլորը մեր լեզվի հարստությունն են։ Յուրաքանչյուր բարեկիրթ մարդ կարողանում է կարդալ ու հասկանալ այդ լեզուներից յուրաքանչյուրով։
Ուրեմն այդ հարստությունը պետք է պահենք, պահպանենք, ոչ թե հակադրվենք, ոչ թե ստեղծենք արհեստական խոչընդոտներ ու դժվարություններ, եւ մենք իրար հետ հաղորդակցվենք մեր հայերենով։ Երևան քաղաքի բոլոր այդ ցուցափեղկերը պետք է, եթե ասենք նրանք օգտագործում են օտար լեզուներով, բնականաբար դրա կողքին առաջի հերթին պետք է լինի իսկական գրական հայերենը, մեր լեզուն պետք է դառնա բոլոր գովազդների, բոլոր տեսակի թերթերի, հեռուստատեսության այն լեզուն, որը որ իսկապես բարձր մշակված գրական հայերենն է։ Մենք պետք է մաքուր պահենք մեր երաժշտությունը, մաքուր պետք է պահենք մեր խիղճը, մեր լեզուն եւ իհարկե առաջի հերթին եթերը մաքրենք օտարամոլությունից, օտարասիրությունից եւ այն ծամածառություններից եւ ցածր մակարդակի հաղորդումներից, որոնք դժբախտաբար կարող են նոր սերնդի հոգեվոր մշակութային դաշտում աղետալի հետևանքներ ունենալ։ Ուրեմն մշակույթի միջոցով, լավ բանաստեղծության, լավ երգի, լավ թատրոնի միջոցով, լավ տեսաֆիլմերի եւ ֆիլմերի միջոցով մենք պետք է կրթենք, դաստիարակենք նոր սերնդին, ինքներս կրթվելով, դաստիարակվելով առաջի հերթին եւ այդ ժամանակ իսկապես մենք կարող ենք քայլել դեպի ապագան այսօրվա համամարտկային չափանիշներով, ոչ թե արհեստածին գլոբալիզացիայի տեսություններով, այլ իսկական համամարտկային այն չափանիշներով, որը օժտված իր էության մեջ ունի հայ մարդը, հայորդիներն ու հայրենիները։ Երբեմն մենք մեզ մեղադրում ենք, ասում ենք շատ օտարասեր ենք, բայց այդ օտարասիրության մեջ իհարկե երբ որ ծայրահեղացված է շատ վատ բան կա, բայց կա նաև սեր դեպի ուրիշ ազգերն ու ժողովուրդները, որը բնականաբար մենք ունեցել ենք եւ ունենք, եւ օգտագործել այդ լեզուների իմացությունը մեր մշակույթի գործերը թարգմանելու, օտար ազգերին ներկայացնելու եւ թարգմանելու նաեւ օտարների մշակույթը, որ մենք կարողանանք ավելի ճանաչվել, սիրվել ու գնահատվել համամարտկային չափանիշներով։